Արցախում ծառայող 104 զինվորներ հնգորի արցակուրթով Երևանում էին, նրանք ծառայությունում աչքի ընկած զինվորներն են։ Երևանի քաղաքապետարանի եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարության միջև համաձայնությամբ արդեն երկրորդ անգամ մայրաքաղաքի զորակոչված զինծառայողները անակնկալ արցակուրթի հնարավորություն են ստանում, այս անգամ հերթը Ավան եւ նոր վարչական շրջաններից զորակոչվածներինն էր։ Շնորհակալ ենք, որ այս ամեն ինչը կազմակերպեցին։ Եկել եմ էլի, բայց դե լեսի արժեր հաստատ։ Շատ ուրախացանք իրոք ու հպարտեմ, որ լավ զինվոր ունեմ։ Զգացողությունների մասին չեմ կարող ասեմ, որտեղ անպատմելի է, բարերով չես կարող ասես, բայց շատ գոհ ենք, շատ շնորհակալ ենք, որ զինվորին հիշում են, աջակցում են։ Տարոն Մարկարյանից մենք շատ շնորհակալ ենք, գոհ ենք, որ նման հնարավորություններ տվեց երեխեքին, որ եկան տեսանք։ Շատ շնորհակալ ենք իրանից, բոլոր ծառայողներին էլ մաղթում ենք բարի ծառայություն։ Զինվորի ամանիշն է կարևորը, որ խաղաղություն լինի, մենք ինչ անում ենք, մեր ընտանիքների, մեր երկրի համար ենք անում։ Ցանկանում եմ, որ խաղաղ ծառայություն լինի, ու այդ գնդակները, որ զինվորները կրակելու են, միայն խաղաղ նպատակների, իրանց վարժությունների համար լինի։ Առավոտյան զինծառայողներին ծնողներից եւ ընկերներից բացի զորամասեր ճանապարելու էին եկել նաեւ վարչական շրջանների ղեկավարներ Մամվել Ջավադյանն ու Արմեն Ուլիխանյանը։ Ամեն ինչ ցող սահմաններում խաղաղ լինի, վերջացնեք ձեր ծառայությունը, վերադառնաք ձեր, մենք ձեզանով ենք ուժեղ։ Դե ձեզ բարի ճանապարհ, լավ հասնեք, բարի ծառայություն, խաղաղ ծառայություն։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանի հավաստմամբ վարչական տարբեր շրջաններից Արցախ զորակոչված լավագույն զինվորներին արցակուրց տրամադրելու այս նախաձեռնությունը շարունակական կլինի։